Շահիր 150 միլիոն դրամի քո մասնաբաժինը։ Մանրամասները vivarobet.am կայքում։ Մանվել Գրիգորյանը օլիգարխ չի, նրա դուխը երբևիցե նրա խիզախությունը շփոթել են երևի ուրիշների մեծ ունեցվածքի հետ, նրա արտահայտությունները ազատ են եղել, եւ այն դեպքում, երբ որ շրջանառվող կարծիքը կար, որ ընդունելին 50 միլիոնն է, 100 միլիոնն է կամ ավելի մեծ գումարն է, սա իրատեսական գրավ է առաջարկվել, որը որ ըստ նախնական քննարկումների հնարավոր է, որ այդ խողովակներով գա։